Հակակոռուպցիոն դատարանում 7 ժամից ավել է քննվում է ազգային բարերար Սամվել Կարապետյանի կալանքը 2 ամսով երկարաձգելու միջնորդությունը։ Դատարանի բակում վաղ առավոտից ոստիկանական ուժեր են բերվել, այդ թվում ոստիկանության նորաստեղծ գվարդիայից ստորաբաժանումներ։ Հարյուրավոր քաղաքացիներ մեր ձևով շարժման անդամների եւ Սամվել Կարապետյանի ընտանիքի անդամների գլխավորությամբ հավաքվել են դատարանի առաջ՝ ի աջակցություն բարերարի։ Ջուր ծեծոցի է համարել ամբողջ դատական գործը մեր ձևով շարժման անդամ Ալեքսան Ալեքսանյանը ու նշել, որ թեպետ հեծի լիցենզիայից զրկեցին, այնուամենայնիվ իշխանությունները ազատ չեն արձակի Սամվել Կարապետյանին։ Զիջում բառը ինձ թվում է տեղին չէ, զիջումների գնալ, ինչի զիջումների գնալ չեմ կարող ասել, դե համենայն դեպս ինչ վերաբերվում է իրավական մասով, ես վերջերս էլ խոսեցի դրա մասին, ի սկզբանե ամբողջ գործընթացն ու այս ամբողջ գործը ջուր ծեծոցի է եւ ոչ մի իրավական հիմք չունի, ոչ մի իրավաբանական ոչ մի բանի հետ կապ չունեցող գործ է եւ այդ իսկ պատճառով որովհետեւ իրավաբան երբ իր կարծիքը հայտնում է դրա մասին ուղղակի աբսուրդային գործ է։ Ովքեր են կողմ լիցենզիայի դադարեցմանը։ Հանրային ծառայությունները կարգավորող մարմնին 3 օր պահանջվեց դադարեցնելու համար Հեցի Տաշիր Կապիտալ ընկերությանը տրված լիցենզիան։ ՀՑԿՀ մարմնի 5 անդամներից 4-ը կողմ քվեարկեցին, ինչից հետո Հեցի տնօրենի նախկին պաշտոնակատար Դավիթ Ղազենյանը վրդովված լքեց նիստերի դահլիճը։ Առաջին 3 ամիսների ընթացքում պետությունը Տաշիր Կապիտալի հետ պետք է բանակցի գույքի սեփականության փոխանցման վերաբերյալ, ու եթե կողմերը չգան հայտարարի, պետությունը կարող է գերակաշահի իրավունքով վերցնել գույքի սեփականության իրավունքը։ Այս գործընթացը այսօրվա նիստով չի ավարտվում, ենթադրում եմ, որ կողմերը փորձեն իրենց իրավունքները պաշտպանել այլատյաններում եւ հետեւաբար process-ը դեռ ունի շարունակություն։ Process-ը ունի շարունակություն նաեւ այն իմաստով, որ այսօրվա նիստի որոշմամբ մենք ընդհանրապես դադարեցրեցինք Հայաստանի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության լիցենզիան, բայց դրան պետք է օրենքով նախատեսվում է արդեն գործընթացներ, առաջիկա 3 ամիսներին պետությունը սեփականատիրոջ հետ կսկսի կամ Հայաստանի փակ բաժնետիրական ընկերության տնօրենների խորհրդի հետ կսկսի բանակցել գույքի սեփականության իրավունքի փոխանցման վերաբերյալ եւ եթե այդ 3 ամսվա ընթացքում կողմերը չգան համաձայնության, ապա դրանից հետո պետությունը կարող է գերակաշահի իրավունքով վերցնել այդ սեփականության իրավունքը, թե ինչ ընթացք կստանա այս նախանշած փուլերը ոնց կլինեն, դա ժամանակը ցույց կտա։ ԲՏԲ բանկի մասնաճյուղերից մեկի վրա զինված հարձակում է եղել, ինչպես հաղորդում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, տղամարդը հրազենով մտել է բանկ, պահանջել մոտ 1 միլիարդ դրամ ու մինչ իրավապահ մարմինները կժամանեին, տղամարդուն հաջողվել է փախուստի դիմել։ Իրավապահ մարմիններին դեռ չի հաջողվել գտնել տղամարդուն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերընտրվեց Վաղարշապատում 14948 ձայնով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամփոփել է Վաղարշապատ խոշորացված համայնքի ավագանու ընտրությունների արդյունքները։ Ցուցակը գլխավորում է քաղաքացիական պայմանագիրը, հաջորդում է հաղթանակ կուսակցությունների դաշինքը 9789 քվեով եւ Մայր Հայաստան ազգային դեմոկրատական կուսակցությունը 1674 քվեով։ Քաղաքացիական պայմանագիրը կունենա 19 մանդատ, հաղթանակ դաշինքը 12, իսկ Մայր Հայաստանը 2 մանդատ։ Ստացվում է, որ ԿՊ-ն միանձնյա կարող է համայնքապետ նշանակել առանց որևէ ուժի հետ կոալիցիա կազմելու։ Գիշերը Վաղարշապատում են եղել Ալեն Սիմոնյանն ու Գևորգ Պապոյանը ու նշել ավագանու իրենց կուսակցական ընկերոջ Արգիշտի Մեխակյանի հաղթանակը։ Վաղարավոտյան վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան գրառմամբ շտապել է շնորհավորել վաղարշապատցիներին, մասնավորապես գրել է. «Մեջբերում աներկբա աջակցություն ցուցաբերեցիք մեր պետականությունը, անկախությունը, ինքնիշխանությունը, ազատությունը ուժեղացնելու քաղաքացիական պայմանագիր կուսակցության ռազմավարությանը։ Ձեր ընտրությամբ կարևոր լիցք տվեցիք մեր սրբության սրբոցը, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը Կթրիչ Ներսիսյանից ազատելու գործընթացին»։ Ադրբեջանական լրատվամիջոցները տարածում են տեսանյութ, որտեղ զինվորական համազգեստով չափահաս տղամարդիկ բեմադրել են հայի մարմնավորած աշակերտի ձերբակալություն։ Մասնակիցները ձևացնում են, թե ատրճանակ են ուղղում նրա գլխին ու պահանջում են, որ նա արտասանի։ Ղարաբաղն Ադրբեջան է արտահայտությունը։ Երբ տղան արտասանում է խոսքերը, ներկաները սկսում են ուրախ պարել։
Սպիտակ տունը հայտարարել է, որ Վենեսուելայի նախագահ Նիկոլաս Մադուրոյի ղեկավարած Արևների կարտելը կճանաչի ահաբեկչական կազմակերպություն։ Այս քայլը թույլ կտա ամերիկյան կողմին օդային հարվածներ հասցնել ոչ միայն ջրային, այլև Վենեսուելայի տարածքում գտնվող ցամաքային օբյեկտներին։ Լարվածության աճի ֆոնին Թրամփը նաև չի բացառել բանակցությունները Մադուրոյի հետ։ Սեպտեմբերից ի վեր ԱՄՆ-ն հարվածել է Վենեսուելայի ափերի մոտ գտնվող նավերին, հայտարարելով, որ պայքար է տարվում թմրավաճառների դեմ։ Վենեսուելայի նախագահը ելույթի ժամանակ խաղաղության կոչ է արել, նշելով, որ իմպերիալիստական նավերը պետք է դուրս գան երկրից և երգել է իր կողմնակիցների համար։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ստորագրել են Ուկրաինայի պաշտպանությունն ամրապնդելու վերաբերյալ համաձայնագիր։ Փաստաթուղթն ընդգրկում է ինքնաթիռների, հրթիռների և հակաօդային պաշտպանության համակարգերի մատակարարման վերաբերյալ կետեր։ Զելենսկին հայտնել է, որ Կիև է ուղարկվելու 100 բազմաֆունկցիոնալ մարտական Ռաֆայել ինքնաթիռ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ հանրապետականները պատրաստում են օրինակից, որը պատժամիջոցները սահմանում Ռուսաստանի հետ առևտրային կապ ունեցող երկրների նկատմամբ։ Նոր սահմանափակումները կկիրառվեն առևտուր անող ցանկացած երկրի, այդ թվում Իրանի դեմ։ Ավելի վաղ ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն լրագրողների հետ զրույցում հայտնել էր, որ ԱՄՆ-ն սպառել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցներ կիրառելու իր հնարավորությունները։ Շվեյցարիան ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփին թանկարժեք իրեր է նվիրել համոզելու մաքսատուրքերը նվազեցնել։ Շվեյցարիայի առաջատար գործարարների պատվիրակությունը ժամանել է Սպիտակ տուն շքեղ նվերներով, այդ թվում $130,000 արժողությամբ անհատականացված ոսկե ձուլակտորով և Rolex սեղանի ժամացույցով, ինչպես նաև Ամերիկայում ներդրումներ անելու խոստումներով։ Նվերներից ընդամենը մի քանի օր անց ԱՄՆ-ն կրճատել է շվեյցարական ապրանքների մաքսատուրքերը 39%-ից հասցնելով մինչև 15%-ի։ Պուտինի և Թրամփի հանդիպումը որոշ ժամանակով հետաձգվել է, սակայն երկկողմ շփումները շարունակվում են, ասել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Այո, Բուդապեշտում հանդիպելու մասին պայմանավորվածություն է եղել։ Մենք ակտիվորեն քննարկում ենք Ուկրաինայի հարցի լուծումը, Ալյասկայում ձեռք բերված փոխհմբռնման հիման վրա։ Կարծում ենք, որ դա իրոք լավ ուղի է խաղաղ կարգավորում ապահովելու համար։ Եթե նախագահները պայմանավորվեն հանդիպել, գագաթնաժողովի կազմակերպման շատ տեխնիկական դժվարություններ երկրորդ պլան կմեղվեն։ Մեքսիկայի մայրաքաղաքում հակակառավարական ցույցերի ընթացքում մասնակիցների և ոստիկանների միջև բախումներ են եղել։ Միջադեպի հետևանքով կա ավելի քան 120 վիրավոր, այդ թվում ոստիկաններ։ Ըստ BBC-ի հազարավոր ցուցարարներ երթով անցել են Մեխիկոյով բողոքելով հանցագործությունների, Ուրուապանի քաղաքապետ Կարլոս Մանսոյի սպանության և նախագահ Կլաուդիա Շեյբաումի քաղաքականության դեմ։ Մոսկվայում տղամարդը խանութների ցանցից գողացել է մթերք և աշխատակիցներին տանակով սպառնացել։ Վերցրած ապրանքների համար չվճարելով գողը փախել է խանութից։ Դեպքից հետո տղամարդը ձերբակալվել է։ Նրան սպառնում է մինչև 10 տարվա ազատազրկում։ Կրասնոգորսկ քաղաքում անցկացվել է Եվրասիա 2025 շների ցուցադրություն մրցույթը։ Մասնակից կենդանիները միմյանց դեմ են մրցել լավագույն զույգ, ձագուկ, լավագույն ցեղատեսակ, լավագույն վետերան եւ այլ անվանակարգերում։ Հաղթողներին ընտրելու են Բրազիլիայից, Չիլիից, Հարավային Աֆրիկայից, Սերբիայից, Իսպանիայից եւ այլ երկրներից ժամանած ժյուրիի անդամները։